gerade Lärm wieder bei Hack. Warum hat du das auch schon? Աֆրիկիշ ապոխությունները կապնկալում ձեր մասով համակումար։ Միասին կտեսնենք։ Արմենիան, այսպեսի կարծիքներ եղավ, որ հանրապետական կուսակցության համար միշտ այսպես ընտրազանգված հավաքած, քվե հավաքած մարդիկ չգնահատվեցին եւ երբ պետք էր դեմքը փոխել, հենց առաջինը նրանցից ազատվեցին, որոնք կուսակցության հեղինակության վրա բացասաբար են ազդում։ Ժողովուրդ ջան, ի՞նչ եք այդ ձեւ ված միշտ ձևակերպում, ազատվում։ Երբ որ մարդիկ աշխատանքից դուրս են գալիս, դա չի նշանակում, նրանցից ազատվում են, փոխանվում են մարդիկ, եւ նրանց աշխատանքները մենք բոլորս ոգևորված կհետևենք, թող հաջողության հասնեն յուրաքանչյուրը մեր չափ։ Պարոն Բեկլերյան, ինչով եք հիմա զբաղվում դուք? Հերթով էլ եք։ Տղամարդու համար չի, ես մի քանի անգամ ձեզ ասել եմ, երբեք այն տղամարդը ձեզանից էլ, եթե ինչ-որ մի տղամարդ կնեղանա, նրան ընդհանրապես չընդունեն։ Ինչով եք զբաղվում հիմա, Առայժմ, նենց լավ հանգստանում եմ, թորնիկիս հետ։ Երևանը, այո։ Պարոն Բեկլերյան, հիմա հարավի հետ կապված չարաշահումները տեսնում եմ, որ անորակի ճանապարհ։ Ուրեմն ես հայտարարել եմ մի քանի անգամ, եւ վերջերս լսեցի, նաեւ նոր նախարարն էլ հայտարարեց, կառավարության կողմից, նախարարության կողմից նորից հայտարարում եմ, երբեք չարաշահումներ հյուսիս հարավում չեն եղել։ Եթե լինեին չարաշահում, ապա կառավարությունը նույն կորսանին, կորսան են երկրորդ բառը, լավ չեմ հիշում, կորսան Կորվեյանին 7 միլիոն դոլար միայն մենք ենք այդ բյուջե գանձում արել։ Բայց դուք դրա համար ծառայություններ են ծառայել իրականում։ Պարոն Բեկլերյան, քրգործեր կա, ձեզ այդ մասը ծանոթություն չի հայտարարել։ Ո՞վ վերահսկում ենք, որ այդ գումար ենք գանձում բյուջե, եթե դուք լավ լսեք, ինչպես միշտ երկար տարիներ դուք լսողության հետ խնդիրներ ունեք։ Դուք ձեր հարցերին անձամբ ձեր մասին է խոսքը։ Ես ձեր հարցերին պատասխանում եմ։ Ձեզ չգնահատված չեք զգում ի վերջո ձեզ։ Ոչ, ոչ։ Իսկ նույն երանդով եք աշխատելու այս ընտրությունները, այսինքն պաշտոն չունեք, բայց նույն երանդով քվեներ եք ապահովելու հանրապետական օգտին։ Քաղաքականության մեջ ենք։ Ուրեմն եթե ես նույն երանդով չպետք է աշխատեի, ի՞նչ է նշանակում, որ մենք աշխատում ենք ամեն անգամ աշխատանքի տեղավորվելու համար։ Իհարկե, երբ որ որոշեմ, անպայման ձեզ կասեմ։ Իսկ նոր պաշտոնի ակնկալիք ունեք, նոր պաշտոնի ակնկալիք։ Կամ առաջարկ։ Օրինակ առաջարկ եղել է ձեզ։ Առաջարկներ մեր մոտ ընդհանուր քննարկում են կուսակցությունում, բոլորս մասնակցում ենք այդ քննարկմանը, եթե լինեն առաջարկներ, ես առաջինը ձեզ խոստանում եք։ Խոստանում եմ, որ կներեմ։ Դե դուք գիտեք, ես ձեզ հետ միշտ նորմալ աշխատել եմ։ Չարաշահումների մասով, որ դուք ասում եք, չկա որոշ գործեր եւ հետաքննություն են կանգնել։ Ձեզ կոնկրետ կարծիք։ Եկեք այդ հարցում ես ձեզ մեկնաբանեմ։ Ինչ որ ասվում է, որ հարկային տեսչությունում, օրինակ լրագրողները, ձեր խմբագիրների միշտ ասել եմ, հանձնարարականները մի կատարեք, ուշադիր կարդացեք, եթե հարկային տեսչությունները ինչ որ աշխատող ֆիրմայի վես ցնում են, այնտեղ տեսնում են չարաշահումներ ֆիրմայի իսկ կողմից, եւ այդ չարաշահումները գնահատական են տալիս, հետո ներկայացնում են մամուլում, դա չի նշանակում, որ կառավարության աշխատողը կամ նախարարությունը ինչ-որ չարաշահումներ են եղել։ Ուշադիր եղեք։ Դրա համար փոխարենը ես ասացի, երբ որ նույն կառավարությունը, նույն այդ կազմակերպությունը 7 միլիոն դոլար հետ գանձում է արել, ընդհանուր վճարված 80 միլիոնից, կոնկրետ պարտադիրա փակագծերը բացեմ, եթե մի կառույցի 80 միլիոն, ընդհանուր մարդիկ միլիարդների մասին են խոսում, երբ որ նախարարությունը այդ 4 տարվա ընթացքում 80 միլիոն դոլար գումար է վճարել, 7 միլիոնը հետ գանձում է արել բյուջե, ընդեղ ոչ մի չարաշահումներ չեն կարող լինել։ Դրանք միշտ երազում եւ ասում են, ձեր մեջ կան մարդիկ, որ իրանց խմբագիրները միշտ ասել են, Բեկլերյանի հետ կապված սենսացիոն լուրեր գտեք, այդ մարդիկ այդ մասով գրում են, որպեսզի սենսացիա լինի։ Հավատացեք, ասում նախկինում եղել են չարաշահումներ, հիմիկվա նախարարին։ Ես նախարարին լսել եմ, ասել է,
նախարարը նախկին բարեխիղճ է աշխատել եւ ոչ մի չարաշահումներ չկան։ Ինչի՞ է հիմա դուք այդ մասին հակառակը հայտարարում։ Իսլամյանը երկար է Կարապետյանը եկավ նրանք դներել նախկին կառավարիչ, օրինակ ասած կա պետամտությունը ծանր վիճակում է, փոքր մանր գողությունների մասին ապրածկեց եւ պահանջեց, որ դրանք չլինեն։ Միավորական չէ ձեր համար։ Կան ունեք էլի խնդրում։ Նոր կառավարությունը հաստատ վարչապետը ես նկատություն եմ ունեցել։ Դուք անհամ էիք կառավարության, անհամից մեկն էիք։ Ուրեմն դուք միշտ ասում եմ նորից, լսեք։ Կանգնեք էլի Պարոն Բեկլարյան։ Բացի նրանից դուք, ինչ լավ է, ինչ որ Պարոն Բեկլարյան։